հետարվարի 4-ից 11-ը Վենուս էլեկտրոնիկ սարքերի ցանցում ամբողջ տեսականին կզեղչվի մինչև 70%։ Վերջին 2 ելույթը եւս մեկ անգամ հաստացեց, որ մենք գործ ունենք ընդամենը քաղաքական հստակ ձևակերված ուրակարքի հետ, այնը ամեն ինչ անել, որเปզի ըստ ծեյության հարցի քննարկումը տեղափոխել միջանձնային հարաբերություններ։ Հարցն այն է, որ այսօր մենք կարող ենք արցանագրել որևէ դատավոր, որը, ըստ էմս կոչված, իշխանության սրտի ուզած որոշումն եկայացրել, նրա նկատմամբ չիրականացվում այն ցորցողությունը, որն իրականացում է հակառակ անդիմության կամ անդիմախոս անձանց նկատմամբ արդարադատություն իրականացած եւ նրանց կալանքները վերածрас նրանց նկատմամբ ձերբակալությունները ոչ իրավաչափ ճանաչած տվյալների նկատմամբ իրականացվող գործողություններից վերջի վկայություններն են թե այն որ ովքեր են կայացնում այդ որոշումները ինդիմախոսների նկատմամբ իրականացվող հետապնդումների մասով այդ տվյալների հետ կապված ոչ կարգապահական վարույթներ ոչ նրանց լիազորությունների նկատմամբ իր, լիազորությունների իրականացման կապակցությամբ քրեական հետապնդումներ կամ ազատությունից զրկման որևէ փաստեր արցանագրված չեն։ Ի հակառակ նայն դատավորների, որոնք որ իրականացում են կամ փորձում են իրականացնել արդարադատություն։ Երկրորդը, այսօրվա արդեն իսկ եղած պայմաններում ես ձեզ թվային པարզ օրինակ եմ ելում։ 10 անդամ ունի ԲԴԽ-ն։ ԲԴԽ-ի նախագահի ապորինի կասեցման Ռուբեն Վարդազարյանի մասին է խոսքը գնում։ Եվ նրա գործողությունները կասեցնելու արդյունքում մնացել է այսօր 9 անդամ։ Այս ձեր փոփոխություններով 5 հոկով կարող են որոշում կայացնել ցանկացած դատավորի ուղարկել քրեական ետապնման դաշտ։ Ցանկացած դատավորի կարգապահական պատասխանատվության ենթարկել։ Այս է այդ փոփոխությունների էությունը, որ հիմա դուք պետք է քննարկեք։ Դուք համաձայն եք քաղաքական մեծամասնություն։ Դուք համաձայն եք ի բանի հետ, որ այսօր ակնհայտորեն քաղաքական իշխանության եւ գործադիր իշխանության ճնշումներն է գնում դեպի դատական համակարգ։ Մենք առաջարկում ենք հանել օրակարգից քննարկել մասնագիտական հիմնավորումներ ^{*} բերել։ Ի վերջո դիտարկեն ինչպես պարոն Վարդանյանը ասաց, համանդրական դատարանի նաեւ համարժեքության հարցը։ Դուք այսինչ չեք անում, այսինքն որ մեծամարտությունը քվիարկում եք եւ ունեք պարլամենտական 3/5-րդից ավելն ու ուրեմն ամեն ինչ կարող եք քվիարկել։ Քվիարկեք։ Հավարեք չէք տեսնենք ինչ-որ